Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով մենք իրագործում ենք կառավարության կողմից հնչեցված այն քաղաքականությունը, որով նաև արտադրոցական կրթության ոլորտում կարիք ունենք անելու էական փոփոխություններ և մասնավորապես ներդնելու ոլորտում մասնագիտական զարգացման և վարչատրության բարձրացման փոխկապակցված մեխանիզմ։ Արտադրոցական հաստատությունների ցանցը ձևավորվել է դեռևս խորհրդային ժամանակահատվածում և մենք այս պահին հանրապետությունում ունենք երաշտական արվեստի, գեղարվեստի, մանկապատանեկան ստեղծագործ 240 դպրոց և կենտրոն, որոնցից 50-ը տեղակայված է Երևանում, 190-ը մարզերում։ Եվ այդ կենտրոններում և դպրոցներում սովորում են շուրջ 50,000 երեխաներ։ Բացի այդ ունենք 174 սպորտային կազմակերպություններ, որտեղ մարզվել են 42,000 և մի փոքր ավել երեխաներ։ Այս հաստատություններում ուսուցումը իրականացվում է նախարարության կողմից հաստատված օրինակելի ուսումնական պլաններով, որով սահմանվում են համապատասխան բովանդակային չափորոշիչները։ Եվ երաշտական արվեստի, գեղարվեստի և մանկապատանեկան ստեղծագործական կենտրոններում դասավանդում են 5099 ուսուցիչներ, սպորտային կազմակերպություններում իրենց աշխատանքը իրականացնում են 2100-ից մի փոքր ավել մարզիչ մանկավարժներ։ Ոլորտում ըստ էության կարիք ունենք օրենսդրական զգալի փոփոխությունների, որոնք կարգավորեն քաղաքականությունը, մասնագիտական զարգացման ծրագրերի ֆինանսավորման և այլ տեսանկյուններից, բայց այս փուլում հարմար են գտել անդրադառնալ մի քանի հրատապ հարցերի և մասնավորապես կրթության մասին օրենքի առաջարկվող փոփոխություններով նախատեսում ենք, որ մանկավարժներն ու մարզիչները կկարողանան անցնել կամավոր ատեստավորում և հաջող արդյունք ցուցաբերելու դեպքում ստանալ հավելավճար։ Օրենքի նախագծով նաև նախատեսվել է ֆինանսավորման կարգի բովանդակային չափորոշիչների սահմանման լիազորող նորմեր, որոնք թույլ կտան նաև կարգավորել իրավիճակը և ամբողջական մոտեցում ունենալ այս ծրագրի իրականացման համար։ Բայց այստեղ իհարկե խնդիրը մի փոքր բարդ է, որովհետև արտադրոցական կազմակերպությունների գերակշիռ մասը համայնքային են և այստեղ վարձատրությունը խիստ տարբերվում է համայնքից համայնք։ Ուստի մենք նախատեսում ենք, որ պետական քաղաքականության միջոցով պետք է կարողանանք ավելի համահարթ մոտեցման տանել վարձատրության այս տարբերությունները, հետևաբար պլանավորում ենք, որ հավելավճարները կլինեն ֆիքսված գումարների միջոցով, և կուզեի նշել, որ օրենքի փոփոխությանը զուգահեռ այժմ իրականացնում ենք ատեստավորման կարգի, ինչպես նաև թեստավորման այդ առաջադրանքների մշակման աշխատանքները։ Ու հաշվի առնելով, որ գործընթացը իրականացվելու է առաջին անգամ, առաջին փուլով դիմելու հնարավորություն նախատեսում ենք, որ կունենան արվեստի և մարզաձևերի կոնկրետ ուղղությունների ներկայացուցիչներ։ Արվեստի պարագայում առաջարկելու ենք, որպեսզի առաջին փուլում դիմեն դաշնամուրի ուսուցիչները, սոլֆեջոյի և երաժշտական գրականության առարկաների ուսուցիչները, մարզաձևերից առաջին փուլում առաջարկում ենք ընտրել հունահռոմեական և ազատ ոճի ըմբշամարտի մարզիչներին և սամբոյի և ձյուդոյի մարզիչներին մասնակցության հնարավորություն տալու հարցը, և սա նախատեսվում է, որ արդեն այս փոփոխությունների իրականացմամբ մարտին արդեն մանկավարժները և մարզիչները հնարավորություն կունենան դիմելու, ապրիլին կանցկացվի բուն ատեստավորումը և մայիսից սկսած հաջող արդյունք ցուցաբերած մասնակիցները կսկսեն ստանալ հավելավճարները, որոնք կհաշվարկվեն ապրիլի համար նույնպես։ Հաշվի առնելով գործընթացի կարևորությունը ոլորտի համար, այսպիսի բան ընդհանրապես ոլորտում չի իրականացվել, և սա ըստ էության իրոք աննախադեպ որոշում է, առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն։